Տադևոս Ավետիսյան, համեցեք։ Այսօր տարեցների միջազգային օրն է, ինչի կապակցությամբ շնորհավորում եմ մեր սիրելի տատիկներին, պապիկներին եւ տարեց հարգելի քաղաքացիներին եւ հարցել վերաբերում է ուղղակիորեն իրենց բազմաթիվ խնդիրների։ Հիմա հաջորդ տարի ավարտվում է կառավարության հնգամյա ծրագրի ժամկետը, իսկ կառավարության ծրագրի 4-ի 6-րդ բաժնում մինչև 2026 թվականը օրվա կառավարությունը խոստացել էր նվազագույն կենսաթոշակի չափը հասցնել պարենային զամբյուղի արժեքին։ Միջին կենսաթոշակի չափը հասցնել նվազագույն սպառողական զամբյուղի արժեքին։ Նվազագույն աշխատավարձն դարձնել 85,000 դրամ։ Հիմա ներկայացնեմ պաշտոնական վիճակագրությունը փաստերով։ Շուրջ 500,000 կենսաթոշակառուների ամսական կենսաթոշակի միջին չափը 49,000 դրամ է, իսկ մեկ անձի նվազագույն սպառողական զամբյուղի արժեքը 81,681 դրամ։ Նվազագույն կենսաթոշակ ստանում է, այսինքն ծերության եւ հաշմանդամության նպաստ ստանում է շուրջ 100,000 քաղաքացի, այստեղ էլ չափը 36,500 դրամ է, իսկ պարենային զամբյուղի արժեքը 44,152 դրամ։ Այսինքն նվազագույն աշխատավարձն էլ շուրջ 7,000 դրամով պակաս է, քան նվազագույն սպառողական զամբյուղի արժեքը եւ 10,000 դրամով էլ պակաս է, քան ձեր խոստումը։ Այսինքն դուք պետք է մոտավորապես հաջորդ տարվա համար 67%-ով բարձրացնեք միջին թոշակի չափը, որ ձեր խոստումը կատարած լինեք, մոտ 20-21%-ով էլ պետք է բարձրացնեք նվազագույն կենսաթոշակի չափը, որ էլի ձեր խոստումը կատարած լինեք, իսկ մոտ 13%-ով էլ նվազագույն աշխատավարձի չափը, որ էլի ձեր խոստումը կատարած լինեք, իդեպ ձեր խոստումը վերաբերում է Հայաստանի Հանրապետության շուրջ 800,000 քաղաքացիների ամենաընդհանրական հաշվարկներով։ Հիմա հարցս հետևյալն է. դուք արձանագրում եք, որ կառավարությունը ձախողել է իր հնգամյա ծրագրի սոցիալական խոստումները, քանի որ ձեր հաստատած 2026 թվականի պետական բյուջեի նախագծում նման փոփոխություններ ուղղակի նախատեսված չեն։ Հարցին կպատասխանի աշխատանքի և սոցիալական հարցերի նախարար Արսեն Թորոսյանը։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, ես էլ եմ միանում շնորհավորանքներին մեր տարեցների օրվա կապակցությամբ եւ պատասխանելով ձեր հարցին, պարոն Ավետիսյան, մենք իհարկե գիտենք մեր կառավարության ծրագիրը եւ հետեւում ենք դրա կատարմանը, բայց միևնույն ժամանակ մենք նորարարական գործիքներ ենք կիրառում կենսաթոշակների բարձրացմանը հասնելու համար եւ այսօր գործող արդեն մի ծրագիր ունենք, որը հետվճարի համակարգն է, որը ոչ միայն թույլ է տալիս մեր կենսաթոշակառուներին եւ ոչ միայն կենսաթոշակառուներին, այլև բոլոր նպաստառուներին բարձրացնել հենց իրենցից ձեռքով բարձրացնել իրենց կենսաթոշակը եւ նպաստը, այլև նպաստում է ընդհանրապես ծերի վերացմանը մեր հանրապետությունում, ինչը նաեւ հավելյալ գեներացնում է հարկեր, որով էլ նորից վճարվում են այդ կենսաթոշակները եւ նպաստները։ Եվ ես այսօր ուզում եմ այս առիթը օգտագործելով հայտարարել, որ մենք 2026 թվականի հունվարի 1-ից հետվճարի սահմանաչափերը վերանայելու ենք դեպի վերև։ Այսօր գործող 12%-ի փոխարեն մենք այն սահմանելու ենք 20%-ի չափով, որը մոտավորապես միջինում բարձրացնելու է կենսաթոշակները 3-ից 3500 դրամի սահմաններում։ Միջին հետվճարը 12%-ի պայմաններում մոտ 4000 դրամ է, 4400 դրամ, եւ քաղաքացիները, ովքեր ստանում են նպաստներ եւ կենսաթոշակներ, կարող են կրկին ինքնուրույն կատարելով անկանխիկ առևտուր բարձրացնել իրենց կենսաթոշակները եւ նպաստները։ Եվ ես կարծում եմ, որ մենք այս նորարարական գործիքները պետք է ավելի համարձակ եւ ակտիվ կիրառենք, որպեսզի միանգամից մի քանի նպատակի հասնենք։ Կարծում եմ սա շատ կարևոր ձեռքբերում է լինելու 2026 թվականին մեր պետության համար եւ մեր բոլոր կենսաթոշակառուների եւ նպաստառուների համար եւ առիթը օգտագործելով ուզում եմ նրանց բոլորին կոչ անել, հատկապես նրանց, ովքեր որ իրենց կենսաթոշակ եւ նպաստը ստանալիս գնում եւ միանգամից կանխիկացնում են այդ գումարը եւ ըստ էության կանխիկ են առևտուր անում, դա չանել, այլ իրականացնել անկանխիկ առևտուր եւ դրանով իսկ նորից ըստ էության իրենց կենսաթոշակի բարձրացման հարցը պահել իրենց ձեռքերում։
Արձագանք։ Պարոն Թորոսյան, ձեր համար լավ լուր ունեմ։ Ձեր պատասխանը դասական պոպուլիստական պատասխան էր եւ ըստ էության չէր բխում իմ հարցադրումից, բայց վատ լուր ունեմ։ Վատ լուրն էլ նա, որ ես ձեր գործունեությունը նկատի առնելով, որ նաեւ մի մասով իմ աչքի առջև ա եղել, մտածում եմ պիտի գաք այստեղ եւ ասեք այդ խոստումը տվել են հները, ես ինչ կապ ունեմ դրա հետ, թող գան կատարեն։ Պարզ բան եմ ասում, պարոն Թորոսյան, ասում եմ 49000-ը պետք է դառնա առնվազն մոտ 82000, գներն էլ աճում են, հələ 2026 թվին էլ 82000-ը կարող է դառնալ նվազագույն զամբյուղ, ասենք օրինակ 85000։ Հիմա այդքան պետք է բարձրանա, մի ավել բան էլ ասեմ, որ ձեր մասնագետներին հարցնեք կասեն, 2024 թվականի կենսաթոշակ ստացողների միջին կենսաթոշակի չափն էլ իջել է, որովհետև ստաժը այս նոր եկողների ավելի քիչ է, այսինքն ստեղ էլ մի եւս ճնշում։ Հիմա 32-35 հազար դրամ պետք է բարձրացնեք մեկ տարում, վստահաբար դա հնարավոր չի անել եւ չեք անելու։ Հիմա դուք ասում եք 4000 դրամով հետ վճար։ Ընդհանրապես չխոսեցիք էլ նվազագույն աշխատավարձ ստացող աշխատող աղքատների ձեր տված խոստումների մասին։ Բա եղավ։ Պարոն Ավետիսյան, ես ըստ էության պատասխանեցի ձեր հարցին, նաև ավելի լայն վերցնելով այն, որովհետև այդ կենսաթոշակները գոյանում են նաև մեր վճարած հարկերից եւ մենք նաև պետք է մեր հարկային բազան ավելացնելով մեզ իսկ հնարավորություն տանք ավելի բարձր կենսաթոշակներ վճարել եւ նպաստներ նաև։ Ես ուզում եմ սա հատուկ շեշտել եւ խոսքը միայն կենսաթոշակ առուների մասին չէ։ Ինչ վերաբերում է ստաժով պայմանավորված կենսաթոշակների միջին կենսաթոշակի ցածր լինելուն, կա նման վիճակագրություն, բայց նաև դրա համար ենք մենք խրախուսում գրանցված աշխատող լինելը, հարկեր վճարելը հիմա, որպեսզի ապագայում նման խնդիրներ չունենանք։ Այս հարցերը մեր ամենօրյա ուշադրության կենտրոնում են եւ մեր նախարարությունը եւ կառավարությունը ըստ էության այս օրակարգը միշտ ուշադրության կենտրոնում է պահում եւ այս որոշումը հենց դրանով է պայմանավորված եւ ես կարծում եմ, որ մեր կենսաթոշակառուները եւ նպաստառուները իրական հնարավորություն ունեն այս չափով բարձրացնելու իրենց կենսաթոշակը եւ նպաստները։ Շնորհակալություն։